Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանին։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Նոյան տապանի ուղիղ եթերները կարող եք դիտել Նոյան տապանի Պատրիոնում, QR կոդը ձեր էկրաններին է։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Ըստ ավանդույթի մեկ շաբաթ անց նորից հանդիպում ենք եւ խոսելու ենք նորից նոր թեմաների մասին եւ փորձենք հասկանալ ինչ լուծումներ կարող եք առաջարկել, որտեղ ամեն դեպքում, ինչքան ես հասկանում եմ, մեր հաղորդումները ականջալուր են լինում որոշակի հարթակներում եւ տպավորությունը այնպիսին է, որ դուք նախապես միտումնավոր մի բան եք ասում, վստահ լինելով, որ ձեզ լսելու են։ Հիմա փորձենք հասկանալ Փարաքյարի սպանությունը ինչու եղավ, հատկապես Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը հայտարարեց, որ ընդդիմադիր համայնքապետերը կամ ձերբակալվում են, կամ սպանվում են։ Եթե նախ Գյումրին ինքը իրեն քաղաքապետ է համարում, այդ իմաստով ողբերգություն է իր համար։ Ինքը քյանդրբազություն է անում, թուրքերեն ասեմ, չնայած ինքը ռուսական կողմնորոշում ունի, բայց հայկական չունի։ Բայց ասեմ, նախ շատ ցավալի է, շատ է ցավալի, ոչ միայն երիտասարդ կյանք է, երեխաներ, որ ասում են, երկրորդը դա, այսինքն չենք կարող ուրիշ բան ասել։ Մենք բոլորս, եթե մեծ հաշվով նայենք, մեր էթնո կառուցվածքը եւ ծավալը, մենք ցեղագիցներ ենք, լավ իմաստով։ Սա պիտի նկատի ունենանք, որ օտարը չի թողում, որ նկատի ունենանք։ Հիմա երկրորդը, այսպես ասեմ, այնտեղ որևէ քաղաքական բան չկա եւ չի կարող լինել։ Հայաստանում քաղաքականացված է ըստ քաղաքագիտության տվյալների հասարակության վերին շերտը, ընդ որում այն ռուսական ճամբարներ, դա հետը քրեախառն է, տեսեք, բոլորի վրա, կողոպուտի նախագահի վրա սալյարկի գործ կա, էլ ավելի բան չասեմ, էլ վերջացավ սա, ինչ քաղաքական կարող է լինել այստեղ, բայց երանգ կա։ Դրա համար քաղաքական ասածը մի հատ կողքի դնենք, իջնենք համայնքներ, որտեղ Այսինքն դուք էլ եք ընդունում Փաշինյանի վարչապետի առաջ քաշած վարկածը, վրեժխնդրություն, վենդետտա, սա է։ Ես ասեմ, որ այն չի, որ մեր մտածողությունները գնում են նույն հունով, ոչ թե մենք կրկնում ենք միմյանց, եթե այդպես է։ Ես բացառապես ասեմ ձեզ, դե վստահ եմ, որ չեք գիտեք, որ չեմ։ Ես բացառապես քաղաքական գիտության դասական կոնցեպցիաների մեջ եմ ձեզ ներկայացնում, մի քիչ ընդունակություն ունեմ պարզ խոսելու։ Լսանում այդքան պարզ չեմ խոսում։ Մատչելի խոսենք, որ ժողովուրդը հասկանա։ Ժողովրդի, բայց ոչ շատ պարզ։ Հիմա ինչպես որ ասում են, դաս բաները, խնդիրները պարզեցրեք։ Եվ խնդիրը ինչքան պարզեցնես, որ ուղեղի վրա այլևս չազդի։ Ուզում եմ ասել, իմը բացառապես քաղաքական կլասիկ կոնցեպցիայի մեջ է Հայաստանի պատմական եւ իրական փորձով եւ մեր էթնո առանձնահատկություններով, մեր որպես ժողովուրդ, ամեն ժողովուրդ ունի։ Հիմա դրա համար քաղաքական որևէ բան չկա այդ իմաստով, ներքևը չկա, համայնքներում չկա, ոչ թե այդտեղ չկա։ Կա ուրիշ բան, որը մեր համար աղետալի է։ Եթե մինչև պետականություն ունենալը աղետալի չի եղել, հակառակն է եղել, կասեմ հիմա ինչի։ Հիմա աղետալի է պետականության պայմանում, գերդաստանը։ Մենք չէ հպարտացել ենք, ուրախ ենք։ Գերդաստանը, մենք որ ընտանիք ենք ասում, արևելահայ հասկանում է գերդաստան, արևմտահայ հասկանում է գերդաստան, այն որ մեծ պապիկը, մեծ տատիկը։ Երբ որ պետականություն չենք ունեցել, սա մի բջիջ է, որտեղ ինքնապաշտպանություն է եղել, ինքնություն պահելու միջավայր է եղել, հորեղբոր տղաներով, եղբայր, քույր, հարսներ, ինչպես որ եւ բարոյական, այդ շատ կարեւոր է, չես լսի, որ սրանք իրար հետ օտարներ են, չէ, եղբոր կանայք, օտարներ են, բայց այն այլ ժողովուրդների պատմության միջի խայտառա-դեկամերոնների մասին մենք չենք լսել։ Ուրեմն ես եւ դա քրիստոնեությունն է մասը ապահովել։ Հիմա երբ որ պետականություն է, այսինքն դառնում է, որ համայնքում սա ուժի է վերածվում, որ չպիտի վերածվեր։ Ես կոնկրետ Փարաքարի դեպքը, որտեղ իմ ուշադրության մեջ չի եղել, այսինքն ամենտեղ մի բան ընտրություն է լինում եւ այլն, բայց ես մենք ինչպես է համայնքները ունեն պրոբլեմ, որտեղ որ գերդաստանը կամ ընկերությունը քանակապես շատ է, ինքը հաղթում է։ Հաղթում եւ առաջ է մղվում, բայց մենք գիտենք, որ շատի մեջ չի որ խելացի է լինում։ Երբեմն քչի մեջ ավելի շատ խելացի է լինում, քան ուրեմն կարող է լինել։ Եւ այդ իմաստով մեր գերդաստանները վերածվում են հետ մնալու, հետադիմության եւ այլնի։ Որ եղբորը տղան է, ձայն պիտի տաս, մանավանդ այնտեղ հողի հարց կա, ջրի հարց կա, մեր ժողովուրդն էլ գիտեք, Աստված տվել չի խնայել այդ ունեցվածքի նկատմամբ այս գեր բանը վերաբերմունքը։ Դրա համար այստեղ դա չի հարցը, հարցը համայնքների մասին է, որտեղ բարեկրթության հարցը մնում է, իրար նկատմամբ բարյացակամության հարցը մնում է, եւ թշնամու նման գրոհում են իրար վրա, նույն ցեղի հայկյան զավակները։ Այստեղ շատ վատ է եւ սա ավանդույթ է տարել։ Արմավիրում նմանապես միջադեպ էլ եղավ Արաքս գյուղում շան պատճառով։ Գիտեմ այսպիսի մի բան, եթե սխալ եմ, ներող պետք է լինեմ, որտեղ իմ իմացածն եմ ասում, ձեր ասածի ենթատեքստում։ Այնտեղ քարի հանքերի հարցեր կան, որի վրա Փարաքարի, հիմա չմոռանամ, որի վրա մեծ վեճեր կան։ Վեճերը երբեմն գիտեք ավարտվում են ոչ միայն վենդետայով, այլ ավարտվում են նաև հարցը հայկական ձևով, որ ասիականություն է, ասել։ Գալուստ Սահակյանի ասիան, որ ասում էր մենք հայեր ենք էլի, այդ հայերն են էլի, որ այդ ավանդույթը պահում են։ Կարծում եմ այդպիսի հարցեր կան։ Հիմա այստեղ ի՞նչն է հարցը։ Նկատի ունեք սա արդեն ունեցվածքի, հողի, չի կարող համայնքներում եւ քարի հանքը դա փոքր ինչ-որ ձեռնարկություն չի։ Տեսել ինչպես դուք իրենց ինչ որ տրվել է կայքէջերում եւ այլն։ Երբ որ հաղթանակ է լինում, հաղթում են, այստեղ որ ինձ սպանեցին։ Ինձ թվում էր երևի Կարսն են ազատագրել։ Բավականին բուռն էր։ Շատ սա շատ տգեղ, այսինքն ինչ եք հաղթել։ Այնպիսի հաղթել են քաղաքացիական պայմանագրին, հաղթել են Նիկոլ Փաշինյանին։ Հաղթել, որովհետև իրենք Փաշինյանին չպիտի հաղթեն, իրենք համայնքը պիտի կարողանան զարգացնել։ Այստեղ հայ ժողովրդի այստեղ սովորույթ շատ վատ է։ Այդտեղ Փաշինյանը ոչ մի գործ չունի եւ որևէ մեկը գործ չունի։ Այստեղ կա տեղական ինքնակառավարման մասին օրենսդրություն, նաև բարոյական արժեքներ, բոլորը հայեր են հիմնականում իմ իմացածով այստեղ, այսինքն եւ այլն, ինչի, եթե քո հորեղբոր տղան չի, ինքն է տարել, քո թշնամին է տարել։ Սա շատ վատ է։ Վատ է եւ այս բոլորը պիտի բացատրվի, ասվի, սա այն է, ընդհանրական ասեմ, որ ես ժամանակին դա մոտ 2014-15 թվերն է, ինչքան հիշում եմ, լրատվականում եզրակացրի եւ հաղորդեցի, որ Հայաստանում առաջացել է լութոկրատական իշխանություն, Հայաստանի deep state-ը, այդ ուրեմն խորքի պետությունն է, գողապետությունն է, գող բարագլուխներով, գողականներով, սա էլ իր արմատներն ունի։ Դեմիրճյանի ժամանակ հիշեք, ապերոն կար, այն գործ դասավորողը, էս որը բան էր։ Այսինքն մենք գնացինք ոչ թե մեր ներազգային հարաբերությունների կարգավորմանը, դրանից դուրս գալու, որտեվ լավ, ենթադրեք, ես ձեր ցեղից չեմ, հետո ինչ, կամ դուք ինձ մեր գյուղից չեք, ինչ, այս բոլորը ուրեմն պիտի բացատրվելով հաղթահարվի եւ այլն։ Ուրեմն սա մի մաս է, որը սրել է վիճակը։ Հիմա դա վենդետտա է, թե չէ։ Հիմա ասեմ, իմ կարծիքով ոչ։ Այստեղ արդարադատության պակասն է։ Արդարադատություն, որ իմ տվյալներով, որտեվ ես իմ տվյալներով կարող եմ ասել, հատուկ չեմ զբաղվել, ուրեմն մեկը սպանել է, սպանվել է։ Ես ինչքան գիտեմ, սպանողը տնային կալանք թե ինչ, հա? Եղբայրն է տնային կալանքի։ Ով ուզում է լինի։ Այս նույնն է, որ Հայաստանի Հանրապետության երկու նախագահ Հայաստանը կողոպտել են, մինչև հիմա քաղաքականացած քաղաքական գործ են անում։ Ինչքան ենք լսել, գեներալները դավաճանեցին եւ հանձնեցին, հա? Ուր է պատիժները։ Այստեղ գալիս է իրավունքի հարցը եւ գիտեք ինչն է տարօրինակ։ Տարօրինակը այն է, որ ասենք Մխիթար Գոշ, դատաստանագիրք, Լամբրոնացի, տված աշխարհին, մեզ չէ մենակ, ժողովուրդը, որտեղ աշխարհի կողմից ինքը դիտվել է օրենքի ժողովուրդ, օրենքի ժողովուրդ։ Այս պայմաններում ուրեմն ուր է հասել, ուր է հասել, որ օրենքից դուրս է աշխատում, ինչ է կատարվել, ինչու է, այսինքն ինչպես կարող է մարդասպանության մեջ մեղադրվողը չմեկուսացվել, հիմա արդար, անարդար հետո պիտի պարզվի, ճիշտ սխալը, այստեղ է պրոբլեմը քաղաքական համակարգի, ով է սա որ չի, եթե այստեղ մեղավոր կա, այստեղ է մեղավորությունը, որովհետև ասեմ հետևյալը, մեզ մոտ տեսեք ինչ է կատարվում, արքեպիսկոպոս ակնհայտ տերորի քարոզչություն մեղադրում է, ԿԳԲ չունեք, գեներալ չունեք, եւ ինչ է գալիս, մինչեւ լոսերով, քլոսներով, կանադաներով, դո չգիտեմ Մոնրեալներով ինչ է գալիս, Մելբուրներով, դա արքեպիսկոպոսին քաղաքական, ասես այ ողորմելի, արքեպիսկոպոս, թագավոր, նախագահ եւ այլն, մարդը բաշիբուզուկի տրամադրությամբ տերորի կոչ է անում, այսինքն կա նաև այս պետությանը չենք վստահում, այսինքն ստացվում հայության մեջ մի շերտ կա, ամեն ինչ անում որ ինքը պետություն չդառնա, որտեղ պետությունը կարգ է, կանոն է, օրենք է եւ այլն։ Հիմա այս էլ էս պրոբլեմն է եւ կա մի պրոբլեմ, որ այսպես է, բոլորը պիտի իմանան, օրենքը ունի բազմաթիվ ֆունկցիաներ, խոսքը իրավական նորմի մասին է, որն է, դա արդարություն պիտի հաստատի, չէ՞, արդարություն պիտի հաստատի, ունի ուրեմն պատժիչ ֆունկցիա, պատիժ, սպանել են, պիտի պատժվեն, կախվեն, խոսք չկա էլ, բազար չկա, արդարացուցիչ հանգամանքներ, երկրորդ հոդված, չորրորդ հոդված, այս սովետական ավանդույթ է, ինչքան կվճարես, այնքան քիչ կլինի, ինչքան չէ, կամ ինչքան հորողկոր տղա ունես, քիչ կլինի եւ այլն։ Սա պիտի նվազագույնի հասցնել այս բաները։ Եվ այս պայմաններում Նկատի ունեք, մենք նախկին բարքերից չենք ազատագրվել, դրա համար էլ այս ամենը։ Ձեզ, առանց բանի, մենք ռուսականացած ենք։ Մեր մտածողությունը ռուսական իրականությունից դուրս չի գալիս։ Այդ որ բան են անում, մեկ-մեկ քոս են ընկնում, ես որ սա բացատրում եմ, բայց դա այդպես չի, եթե մենք մեր ազգային գիտակցությունը չպիտի մաքրենք, մաքրենք եւ այսպես ասենք, հա, որովհետեւ քրիստոնեական հետո մշակույթը այսպես բան եղավ, Տրդատ Մեծ, Գրիգոր Լուսավորիչ չենք վերադառնալու բարոյական արժեքներին, քաղաքակրթական արժեքներ, նորմատիվները, մենք չենք հաղթահարելու այս բոլորը։ Մենք ռուսականացած ենք ողբերգականորեն, որտեւ այնտեղ ուրիշ է։ Գրոզնին ասեց, օրենք չկա, Գրոզնին ասեց, խփում վերջացնում են, վերջ։ Դուք տեսել եք, լսել եք ռուսական մի ցար, որ բնական վիճակով մահացել է։ Կա Ռուսաստանում մի ցար, որ մեռնելուց հետո չեն թքել վրեն, մեռնելուց խնկարկել են մինչև նայեն, ձեռները ճակատին են դրել, սառես թե չէ, մինչև այդ հանճար է, հենց սառածը սկսում է թքել վրեն ռուսները։ Սա մեր մշակույթի հետ կապ չունի, մեզ հետ էլ կապ չունի։ Հիմա այս մտածողությունը լցվել է եւ այլն, դաստիարակություն եւ գողապետության շրջանում էլ ինչ եղավ։ Չեղավ այդ լուսաբանումը, չեղավ բացադրությունը, չեղավ մաքրությունը եւ այստեղ առաջացավ հիբրիդ։ Հիբրիդն էլ հիմա տեսնում ենք, թե ինչ է նշանակում։ Դրա համար ինչ է, իրավական համակարգի մարդիկ, իհարկե լավ պետք է ապրեք։ Դուք գիտեք որտեղ է տարածված, որ դատավորը պետք է բա ոնց լավ ապրի, լավ հայի լավ ապրելու սահմանը դուք կարող եք բացատրել, ինչ է։ Սրանց մի մասը իրենց երեխեքին թոռներին, ծոռների համար են գողանում, այսինքն ծոռին դրել են դեբիլի տեղ, պապը կարող է 4 սերնդի համար գողություն անել պետական գանձարանից հիմնականում, որտեղ եթե մասնավորից առնեն, անի աչքը կհանեն, այն ծնվողը չի կարող իր ապրուստն ապահովել։ Այս բոլոր բարքերը պետք է մերը չի, պետք է հաղթահարվեն կամ բաներ կան նաև, այդ արևելյան, թուրքական, պարսկական բաներ կան, որը մերը չի, բայց այսպես կպել է մեզ, բայց հիմնականում ռուսականն է։ Ուրեմն ինչ կա, օրենքը ունի պատժիչ ֆունկցիա, առաջինը, ուրիշ կերպ չի կարող լինել։ Իրավաբանականի մասին է խոսքը, եթե պատժիչ ֆունկցիան կաշխատի, կաշխատի դաստիարակիչ ֆունկցիան։ Այսինքն ես կտեսնեմ, կհասկանամ, սկզբից կվախենամ, հետո կդառնա սովորույթ ընկալում եւ այլն, եւ կասեմ չի կարելի։ Բայց եթե այստեղ կա երկրորդ վտանգը, եթե պատժիչ ֆունկցիան չի աշխատում, ուրեմն դաստիարակիչ ֆունկցիան վերածվում է խրախուսիչ ֆունկցիայի։ անեն, բա էդի այն մեհերի տղեն էլի ինքը իրավունք ունի, բա որ կարող օլիգարխի տղեն բանակ չեն գնում եւ այլն։ Այսպես ուրեմն այստեղ է մեր հարցերը, սա նշանակում է, որ առանց բանի շատ ցավալի է, որտեղ հիմա այստեղ է կատարվել, այս դեպքերը կարող են ուրիշ տեղեր կրկնվել, որտեղ նույն վարքերն Եվ հենց նույն այս համայնքում կարող են կրկնվել։ Այդտեղ կարող են։ Հիմա սա վենդետա ասեք, թե չէ։ Ես վենդետան էլ առաջարկում եմ ընդհանրապես հայերենով էլի, վենդետա, այս բառերը պիտի հանել, հասկանան, դա վրեժխնդրություն է։ Դա ուրեմն մի այնպես էլ ասում են, մի հատ այն բան կար, գողապետության շրջանում մի հատ անունը չասեմ, որտեղ բան է, հայոց լեզվով խոսող մի վարչապետ կար, եզակի հայոց լեզվով, բայց որ ասում էր բանակի մասին գեներալնի շտաբը։ Ես քանի անգամ եմ ասել, այ հոտած, տգետ, ուրեմն, իսկ եթե ասես բանակի գլխավոր շտաբ չի լինի, գեներալնին է, այդպես գեներալնի կերծրեց ձեզ Ալիևը, գեներալնի։ Ուրեմն ուզում եմ ասել, ազգային մտածողությունը այս նորմալ իմաստով պիտի վերականգնվի, նաև բացատրվի օրենսդրություններն պիտի կարգավորվի։ Թե չէ, ուրեմն այդպիսի դեպքեր լինելու են եւ այդպես շարունակվելու եւ ցավալի է լինելու, որովհետեւ Արցախում հասկացանք ինչու են զոհվել մարդիկ, չէ՞։ Մենք իհարկե պայմանական գեներալին դատապարտում ենք, բայց մեր զինվորը միջին սպան կյանքով պահեց հայրենիքը, չէ՞։ Հիմա բայց այստեղ հասկանալի չի, ինչի քարանքի քարի համար կարելի իրար ոչնչացնել, հա, եթե դա այդպես է, եւ պիտի խորքերը գնան, նյութական հարաբերություններ եւ բարձրացնել այդ, իսկ մնացած ինձ համար չափազանց խորթ է, ասեմ ձեզ, մի լավ տարել ես համայնքապետ, հետո վայ, էդ ինչ քեֆ ուրախություն, Շուշին եք հետ բերել։ Այդ երկու օր առաջ է տեղահանություն եղել։ Մենք նայեցեք, մեր վիճակը այն չի, որ մենք այո կարողացել ենք պետությունը կայունացնել, որոշ հաջողություններ, տեսնում եք ինչ ջանքեր են թափվում եւ այլն, բայց Սումգայիթից սկսած մինչեւ 23 թիվ Ստեփանակերտ մենք ուտիկ եւ ուրեմն Արցախ նահանգներն ամբողջովին կորցրել ենք, ռուսական հովանավորությամբ թուրքը տարել է։ Սրա վրա եք այդ ձև ուրախանում, բան է դա, հա, համայնքապետ ինչ, եթե նայում եք, ծառան է, չէ, չեմ ասում ծառա լինի, պիտի վճարվի եւ այլն։ Ուզում եմ ասել, որ սրանք հարցերը պիտի լինի, բայց ես կառավարության առաջարկ ունեմ, եթե չէ, եթե մենք խորհրդարանում եղանք, հաստատ դա հետապնդելու ենք։ Հայաստան, այսպես ասեմ, հա, գողաթափ անելու կոնցեպցիա պիտի ունենա բոլոր ոլորտներում։ Իսկ ինչպես եք որոշելու, թե գողերը ովքեր են։ Նորմատիվներ են, բան մասնագետներին հոգեբան բան հավաքեք, կորոշեք որը բան եւ այլն։ Կարող է այնպես լինի, որ Հայաստանի 70%-ը ուրեմն մենք պետք է բուժվենք։ Մենք ուրիշ տարբերակ չունենք։ Գողաթափ պետք է լինես, գողականությունը բան չպիտի ունենա խրախուսի։ Այսպես է շարունակվելու, եթե պահպանվի։ Չի վերջանա, տեսեք Գյումրիում Էս մարդը, չգիտեմ, նորմալ մարդ է, նորմալ մարդ չի։ Թրքահպատակ շան տղա կասեմ նրան, ով ասի, թե սխալ եմ ասում։ Օ իրենից ինչ է, նրան հիմա կառավարությունը ձգում է։ Համայնքային օրենսդրության չափերը խախտելու համար պիտի պատժվի։ Պատժվի, եթե նա պատժվի, այն մեկը չեն անի։ Ոնց թե կանգնել եք պետությունը դաժան, տեսնում եք ինչ դժվարությամբ բալանսի քաղաքականություն է վարում։ Ինքը ռուսական կոնցեպցիա է անցկացնում։ Ինքը գալիս է, կարծես թե Վանի թագավորության, չգիտեմ ինչն է, հասկանում եք, ռուս գաղութատիրոջը բերում, նստեցնում եւ նիստ է անցկացնում իր եպիսկոպոսով, որին մասին ասում են պիտի ազատվի, ինքը գողականություն չունի, որը անընդհատ տարիներ շարունակ չէ հեղաշրջման կոչ է արել։ Եվ այսպես, ինչ եմ ուզում ասել, այս բոլորը, այս սրանք պիտի կոմպլեքս բուժումներ ունենան ու ցավալիորեն հասկանանք մենք։ Ես ինչ եմ ուզում ասել, ռուս ցարերից մեկը պետք է ուրիշից սովորել, ռուս է, թուրք է, լավ է, վատ է, եւ այլն, պարսիկ է, գերմանացի է, չէ, Ալեքսանդր III-ը ինչ է ասում, որ իրենք իմանան հստակ, ասում է, մինչև ուղեղների, հայերի ուղեղին չի հասնում, Արցախից հետո էլ չհասավ, այն, որին ենթարկվեց ինքը, Գալատամորից, ռուսական Գալատամորից հետո հայություն էլի լաւ չի հասկանում։ Ինչ ասում, Ռուսաստանն ասում է դաշնակից չունի, չի ունենալու։ Ռուսաստանն ունի երկու դաշնակից, մեկ բանակն է, մեկ էլ նավատորմը, Ալեքսանդր III-ը։ Դուք հիմա ուշադիր հետևեք, ուրեմն նոր ցարի միջավայրին, ուրիշ բան չեն կրկնում, Ռուսաստանը դաշնակից չունի։ Ուրեմն երկրորդ մասը կա, Չեխովից եմ ասում, մշակույթի մեջ ամեն ինչ, ինչ է ասում, ասում է, որ ռուսը դաշնակից չի կարող ունենալ եւ չունի։ Ասում է կամ ռուսի տակն ես լինում, կամ չես լինում։ Հիմա, բայց գործը հասավ, որ նախորդ ազգային ժողովում մի բան կար, չէ, օլիգարխ զավեշտ, այդ օլիգարխ ասածն էլ Հայաստան համար զավեշտ է։ Ասում է, դե մեկի տակը պիտի լինենք, էն է ռուսի տակն ենք։ Ինքը հիմա մինչև հիմա ռուսի տակը երևի շուրմուռ է գալիս կայֆով։ Հիմա ռուսի տակ շուրմուռ եկողներն էլ, եթե ասում են, որ դե Թուրքիայի հետ պիտի հարաբերություններ կարգավորում, այդ ոռնոց են դնում, են չի, այդտեղից ոռնոցը տաղ է, հաճելի։ Ուզում եմ ասել, որ այս հարցերը պիտի լրջագույնս քննվեն եւ ուրեմն շարժվեն առաջ, բայց մասնագիտական պիտի լինի, իրական սոցիոլոգներ պիտի լինեն եւ ոչ Մանկապարտեզից ոչ պետք է լինի։ Ոչ գելապի սոցիոլոգներ, փողը տաս Նյու Յորքի անունից այստեղ քեզ համար թխեն, օլիգարխիան չպիտի մասնակցի դրա, քաղաքագետներ չեմ կարող ասել, լինելու են թե հոգեբաններ եւ այլն, եւ առաջադրանքը պիտի տրվի, այս օրենսդրությունները պիտի ստեղծվի եւ կիրառվի։ Պարոն Շիրինյան, վստահելի Եվ մարդիկ այսպես։ ունենալու եք, կադրեր ունենալու եք Գիտեք ինչ կա, վստահելի։ կարևոր չի, եթե ձեզ, ես վարձու աշխատող եմ, ենթադրենք, սոցիոլոգիայի դոկտոր եմ, օրինակ, ենթադրենք, ասում եմ, ես վճարվում եմ եւ պարտավոր եմ, ուշադիր պիտի հետևել, բայց մի համազգային գիտակցություն պիտի կա, սա Սփյուռքի համար եմ ասում, ովքեր դավում են Հայաստանի պետությանը զառամյալները, ուրեմն ռուսական շահը պահելով ընդդեմ Հայաստանի Հանրապետության շահի, լոբիստական կառույցներ, եւ իրենց կոչ եմ անում, դադարեցրեք դա, մի ենթարկվեք ձեր կոմիտեներին, չգիտեմ ինչերին, Հայաստանն ավելի բարձր արժեք է, քան ցանկացած մեկս։ Ուրեմն մենք ծայրահեղ անհասկանալի վիճակում ենք եւ մեր աշխարհագրությունն այդպիսին է, եթե նայում եք, եւ մեզ Տիգրան Մեծից հետո մեզ մնացածը ոչինչ բան է։ Մենք սովորել ենք ապրել տարածք հանձնելու հաշվին, վերջին տեսանք։ Տարածք հանձնեցինք, փրկվեցինք։ Երկու աշխարհ գնաց, տակը բան չի մնացել, Արարատյան նահանգն է մնացել մի քիչ աջ ու ձախով, էն էլ ոչ ամբողջական։ Ուզում եմ ասել, որ մանավանդ աշխարհը մեզնով չի, ուրեմն Սոդոմ Գոմոր է, տեսեք ինչ կատաղի գոտեմարտ է, Չինաստան, Միացյալ Նահանգներ, այնտեղ Ռուսաստանն անգամ հաշիվ չի, այ Ռուսաստանի վրա է հաշիվը, էս այն դրա կողքին Հնդկաստանի նման գիկանն է բարձրանում, միլիարդ ու կես ազգաբնակչությամբ, արագ զարգացող տեխնոլոգիաներով, հինդու մշակույթով, ավանդույթներով։ Էն մնացածը չեմ ասում ներքևները։ Ռուսաստանն ինչ, Ռուսաստանի հարցը լուծել պրծել են, նա երբեք չի զարգանում, վերջացել է։ Հիմա բայց մենք իրենց համար չենք ծնվել, ոչ պարսիկի, ոչ ռուսի, ոչ ամերիկացի, ոչ եւ այլն։ Հիմա ինչ եմ ուզում ասել, մենք պետք է չորրորդ հանրապետությունը հիմնավորված ձևով այն ավգյան ախորներ մաքրելով մեր մշակույթի, մեր պատմության, մեր արժեքների վրա, որի, ասեմ, սիմվոլիկան, որտեղ է Հայաստանի արժեքները, Երուսաղեմի Հարության տաճարում, մեր տիրոջ գերեզմանի վրա, Հարության տաճար, չգիտեմ, ես միշտ կոչ եմ անում նաև, կոչը որն է, խորհուրդ եմ տալիս, ուրեմն Երուսաղեմի, այստեղ է մեր մշակութային վերականգնման հնարավորությունը, եթե չէ, եւ բարոյական ուրեմն տեսեք, Սուրբ Հարության տաճար, որտեղ տիրոջ գերեզմանն է, երեք պայմանական մաս ունի, երեք սեփականատեր կան, չակերտավոր մեկը հայությունն է, մեկը բանն է, հույներն են, մյուսը լատինական աշխարհն է, Հռոմը։ Տեսեք, լատինական աշխարհի մեջ ինչ կան, ժողովուրդներ կան։ Ոչ մի ժողովուրդ այլևս իրավունք չունի։ Այստեղ, այսինքն, այն որ Եվրոպա գնանք, Եվրոպայից գանք, չգիտեմ ուր գնանք, ինչ, այսինքն մենք քրիստոնեական քաղաքակրթություն ստեղծած ժողովուրդ ենք։ Հիմա բա մեր վիճակը դրա հետ համաձայն է, ռուսը ով է այդտեղ։ Իմ արհամարանք չկա, բայց եթե կա, այդպես ընդունեն։ Եվ այստեղ ռուսացած հայություն պետք է վերադառնա։ այդ ինչ չպետք է հայոյի, ձեզ չփնովի, հա, պիտի կամ էլ որոշի, որ ինքը Սիկտիվկար է գնում, վերջանում է։ Մեզ հետ էլ գործ չունի, ոչ թե գալիս են իշխանություն փոխեն, էս անեն, էն անեն։ Բայց հիմնական ասեցի նաև, որ հիմա որ վերադառնանք, այս ողբերգություն է սա, որտեղ ոչ մեկը չգիտի, Աստված չանի, Սիսիանում դա կարող է կրկնվել, որտեղ այնտեղ էլ քարանք կա, օրինակ, էլի, բա Անիում չկա, այս բոլոր հարաբերությունները եւ տեղական ինքնակառավարման մասին օրենսդրությունը մի հատ փորձաքննությամբ ենթարկի, դա տալիս է այդպիսի բան, թե չէ քաղաքական եւ այլն։ Այս ոհմակները ես շշմեցի, դե նոր, դες Facebook է, չէ, ամեն ինչը արագ ընկնում եւ այլն։ Քաղաքական է, քաղաքական է։ Հիմա հարց եմ տալիս այս հայվաններին, ռուսական ճամբարն է դա։ Իսկ քաղաքական այդ դեպքում ինչ է, կարող եք գրեք, մի հատ բացատրեք։ Ասում եք քաղաքական է, գրեք մի հատ։ Ընդ որում իշխանությանը կարծես թե սա ձեռք չի տալիս, չէ, ընտրություններից առաջ այս եւ ընդհանրապես սրանք իրենք ինչ ոճիրներով որ երկիր կառավարել են, մտածում են բոլոր իշխանությունները նույնն են, բարքերը նույնն են, պատկերը նույնն է, իհարկե դա գիտե որ այդպես չի։ Իրենք իրենց աղտը իրենց վրայից ուզում են կպցնել, դա չի լինի, դրա համար կռիվ են տալիս։ Հերիք չեղավ նախկին, այո, հավերժ նախկին եք։ Եվ քրեական, եթե քաղաքական եք ուզում, այդ քաղաքական բառը շատ եք սիրում, գողացածը վերադարձրեք Հայաստանի Հանրապետության, իսկ Ղարաբաղյան կլանի պարագլուխներին։ Արցախայության կյանքի բարելավման համար ֆոնդ ստեղծեք։ Հայաստանի Հանրապետության ազգային հարստության զգալի եւ էական մասը, որը ձերը չի, ձեր տրամադրության Այն դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանը աշխարհից է խնդրում այդ գումարները արցախցիներին աջակցելու համար։ Կառավարությունը մենք գիտենք, որ չէ, ինչից է, եւ մենք այս քանի օրը տեսնում ենք, որ հիմա վարչապետ Նիկոլը լինի, չգիտեմ, Արարատը լինի եւ այլն եւ այլն։ Չեք տեսնում ինչ դաժան կռիվ են տալիս Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանության համար, որ ձեր շահերն է, բայց դա ռուսահայության շահերը չի, ռուսականացման ճամբարի շահերը չի։ Նրա շահը խուտոր մնալն է, Սիկտիվկարում ապրելը, բայց այդ Սիկտիվկարը ինքը չկա, էլի, ինքը չի լինում։ Թրամփ ասեց, չէ, չի լինելու այլևս։ Այդ ասեմ ես էլ, եթե ուղղակի ինչ էին անում, ես այն որ ոհմակի նման Թրամփը բանը, դե այսպես մի քիչ համեստ պետք է լինի մարդ, ինչ իմաստով 7 միլիարդ, ես այդպես եմ լսել, 8 միլիարդ կարողություն դոլար ստեղծած, Թրամփ թաուններ ստեղծած մարդու համար ինձ է խոսում, ոնց որ իրենց գեղի բանն է, ինքն էլ շատ խելացի է, որովհետև մեր մոտ սովորություն կա, չէ, կարող ես, ասեք, կարող է տառը չի ճանաչում, տասնյակ տարիներ իր, ասենք, քաշոնը գիրք ես կարդացել, կարող է քեզ տառերը կսկսի սովորեցնել, սա հայ տեսակ կա։ Ինքը չի էլ իմանում տառը ինչ է, բայց ձեզ սովորեցնում է, նայեցեք, այնպես քննարկումներ են գնում եւ այլն։ Հիմա դե դաժան այդպիսի բան կա եւ դա նկատելի չի, որ Հայաստանի Հանրապետությունը միջազգային քաղաքականության ամենաբարդ շերտեր է տեղավորվել։ Այստեղ է, որ թագավորի մատը տղան պիտի գցի ինչի համար։ Եթե այս հա Մոսկվային հեշտ դուր չի տալիս, այն արյունը, որը ինքը առատորեն Թուրքի հետ առևտրի մեջ էր օգտագործում, վերջինը Ալիևի հետ օգտագործեց ու ցցի վրա նստեցրեց Ալիևը իրենց, հա, չնռում են, չէ, գիշեր ցերեկ Ղարաբաղ, Ղարաբաղ չկա, հետ վերադարձից են խոսում։ Ուրեմն ռուսների մասին է խոսքը։ Հիմա գնացել են եւ այս մարդիկ իրենց հարցերն են լուծում եւ ոնց որ թե համաշխարհային քաղաքականության մեջ։ Ուրեմն ինչ է պետք, ներքին ապակայունություն է պետք, որովհետեւ դուք տեսեք, հիմա բոլորն է, ուրիշ օրենք չկա։ Թագավորը գնում է այլ աշխարհ, թագավորի մոտ հարց լուծելու, մեկ էլ ասում են, որ գիտեք, քո երկրում վիճակն են չի, կամ էլ դուք եք, ընտանիք ունենք մենք, դուք այս դժվարին ժամանակներով ընտանիքի հարցեր եք լուծում, մեկ էլ կարող ասում են, լսեք, տանը երեխեք իրար են ջարդում, չի կարող չեն զբաղվել այն հարցով շատ։ Այս է ինչ որ նենգություն, դավադրություն, ես հա պետականության, ովքեր որ ասում են քաղաքական է կամ արքեպիսկոպոսը կամ քաղաքական են, այս սրանք հայ ժողովրդի հետ կապ չունեցող մարդիկ են։ Սրանք ռուսականացած հակահայաստան ռուսական ճամբար են։ Բայց դա փառք մեր ժողովրդին, որ ինքը բոլոր դեպքերում իր ազգային շահը պահում է, տարօրինակ է, էլի կարողանում է։ Մնացածն էլ այսպես իշխանություն իհարկե թերություն ունենով չունի, Բիսմարկը չուներ, Բիսմարկը այնպեսի Գերմանիա ստեղծեց, որ մինչև հիմա ես հիանում եմ։ Ամեն դեպքում կհետևենք այս պատմություններին, տեսնենք բացահայտումները ինչպես կլինեն։ Իրար հետ մեղմ եղեք, մեղմ եղեք։ Ուրեմն ինչու ասեցի Ալեքսանդրին։ Ալեքսանդրը երրորդն ասում է՝ հույսներդ կտրեք, որ ռուսը կփոխի տեսակետը։ Իհարկե, եթե մնա խոշոր տերություն, Ռուսաստանը չունի դաշնակից, ուրեմն Ռուսաստանը ունի երկու դաշնակից։ Նավատորմն է եւ ուրեմն ցամաքային զորքի, օդային եւ այլն, հա, հիմա հայ ժողովուրդը բարեկամներ չունի աշխարհում, նկատի ունեցեք, ծագումնաբանության իմաստով մենք ամենամոտ է, ինչքան էթնո բան իմաստով Իրանի ժողովրդի հետ ենք մոտել, այդքան մշակույթով բանով ենքնակնում։ Եվ այսքան այնքանով որքանով նայ տեսնում ենք դրա բարեբեր ազդեցությունը, հարգանք եւ բայց ոչ ավելին։ Ուրեմն մենք կարող ենք ունենալ մեր հետագա կյանքը շարունակելու միակ երաշխիքը Հայաստանի ազատ անկախ պետականությունն է եւ ուրիշ ոչինչ, իսկ ով որ դրա դեմ է գործում, նա հայ ժողովրդի ողերիմ թշնամին է։ Ինչ պատրվակ ուզում է օգտվի։ Ես իրենց համար էլ առաջարկ ունեմ, այդ ռուսական ճամբարի։ Ռուսական ճամբարի առաջարկը կանենք գովազդից անմիջապես հետո, գովազդից անմիջապես հետո կլսենք արդեն ձեր առաջարկի մասին։ Հարգելի հայրենակիցներ, այժմ գովազդային դադար մեր եթերում, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սադրոցներ Երևան ուղարկելը 2.99 է օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջաքփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջաքփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Ջաքփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է Լևոն Շիրինյանը։ Պարոն Շիրինյան, հիմա եթե ամփոփենք, ո՞րն է ելքը։ Համայնքներում լինելու են ընտրություններ, լինելու են ամեն դեպքում ընտրությունների շրջանակը կասեցված չէ, այնպես որ մեզ ընտրություններ սպասվում են։ Ճիշտ է, այստեղ մի խաբկանք կա։ Եթե ընտրությունները բոլոր մակարդակներով չեն արվում, ուրեմն երկիրը ժողովրդավարական չի, ով ասեց։ Օրինակ Հայաստանի պարագայում նկատի ունենանք այս անցումը, մենք իրականում տրանզիտ երկիր ենք, անցում ենք կատարում են գողապետությունից դժվարին վերածնունդ դեպի ժողովրդավարություն, որ ասում են ժողովրդավարություն նպատակ է հռչակած, որ դա չկա այսօր, կամ չի էլ կարող լինել։ Հիշում եք, ինձ ասում են սովետական ժողովրդին ինչ ժողովրդավարություն, առաջ էլ այդպես էին ասում։ Այսինքն սա ընթացակարգ է, ռեժիմի տեսակ է, դա մշակույթ է, դա ուրեմն կազմակերպման ձև է, այդ բառերը եւ ժողովրդավարության միլիոն տեսակներ կան, հատորներ կան, ասենք էս տեսակները, կոնսոցիալ էս, ուրեմն դրա համար ես մտածում եմ, իհարկե այս հարցը Հայաստանում երևի որոշ ժամանակով ազգային ժողովի ընդունած որոշումով բոլոր համայնքային եւ միջին կարգի ոլորտներում ընտրություններ պիտի կասեցնել։ Պիտի նշանակովի պաշտոններ լինեն, ազգային ժողովը մաքուր, ազգային ժողով, եթե համազգային ձևով դուք կազմակերպեք, լավ, հետևապես ազգը ինքը իր լավով վատով ազգային ժողովին կներկայանա, ուրեմն այդ կառավարության նշանակած այդ ազգային կառավարությունը լավը կլինի։ Դուք այդպես եք առաջարկելու ձեր լինելու դեպքում։ Պիտի ուսումնասիրվի, բայց այսօր ես վաղուց եմ դրա մասին մտածել, բայց այս դեպքերի իմաստված չանի, սա շարունակվելու է, չի շարունակվելու ուրիշ տեղ։ Հիմա մի հատ ուրիշ տեղ էլ մի Վարտանիկ պիտի դուրս գա, դուք պատկերացնում եք Հայաստան ինչի է վերածվում։ Ուրեմն այս պայմաններում ասեմ հատուկ ուրեմն պիտի երևի ուսումնասիրվի եւ օրենք ընդունվի, գոնե ասենք 20-30 տարով ընտրությունները մնացած մակարդակներում նվազագույնի հասցնել ազգային ժողով, չգիտեմ, եւ այսպես մնացած պիտի նշանակովի լինեն եւ տեղերից չնշանակվեն։ Մեր ժողովրդի բնավորությունը իր հարազատի, իր ուրեմն բարեկամի համար ամեն ինչ անել։ Գուցե չուզենա այդ անձը, որ իր ցեղից լինի, բայց նա այդ միջավայրում ուրիշ կերպ չի կարող անել, քան դա է լինելու, եւ այսպես սա չի տալիս։ Եւ այսպես համարձակությունը պիտի ունենա այս ոլորտներում կանգնեցնել, հետո տեսնել ընտրության հասուն կլինենք, այդ բարքերը եւ այլն, օրենսդրությունը ուրեմն շարունակել տա։ Ուրեմն այդ մեկ։ Երկրորդը, ես իմ իմացածով եմ ասում, արդեն անցնենք այդ ցավալի դեպքից, հուսանք որ չի լինելու, բայց դա երաշխիք չունի, չի լինելու, թե լինելու է։ Ընտրությունները ազգային ժողովը, տեսեք, ճակատագրական հարցի է վերածվել։ Ինչ խլամ ասես, Իմպիչմենտ են անում, Հայաստան դաշինքը պատիվ ունեմի հետ միացավ։ Չի կարող լինել։ Աբսուրդ է, էլի, բայց անում են, որտեղ պարապ է, կամ էլ այնտեղ պապան վերևից նայում է, իրենց գցել է մեջտեղ, երկիրն ապակայունացրեք, նպատակ ապակայունացումն է, այդ բոլորը չի, եւ սաբոտաժը պետականության, դժվարություն ստեղծել Հայաստանի պետության համար մանևրելու, դաշնակիցների հետ աշխատելու, վարկաբեկելու եւ այլն համար։ Հիմա դրա համար պիտի նաեւ հստակեցվի մարզպետների օրենսդրական կարգավորումները։ Մարզպետները, ես հիմա լավ չգիտեմ, բայց մի լավ ընկեր ունեի, որ մարզպետ էր տարիներ առաջ էր, ես հետաքրքրվեցի, որովհետեւ դա ինձ համար շատ կարևոր էր, դա ավտոնոմիայի հարց ունի ներքին եւ այլն։ Եվ ինչ ասեց, մի հատ թուղթ ցույց տվեց, ասեց, սա է մեր լիազորությունները մեջը գրած, այսինքն լիազորություն չկա։ Մի քանիսը ընդամենը։ Հա, էլի, այսինքն մարզպետարանները կյանքի երևի պարտադրանքով ավելի են խրվում ուրիշի լիազորությունների մեջ, քան իրենք ունեն։ Ունեն, որովհետև մարզպետարանի ձևը կամ մարզպետարանների այդ օրենսդրական կարգավորումը պետք է հստակեցվի, կամ էլ, չգիտեմ, երևի մարզպետարանները պիտի վերածվեն ուղիղ ենթակայության։ Ես ուղիղ ենթակայությանը դեմ եմ, մարզպետարանի աշխարհագրական կամ մարզերի կառուցվածքը հիմնականում շատ լավն է մեր եղածով, ընդ որում առաջին հանրապետությունն է 4 նահանգ է ունեցել, Երևանի, Շիրակի եւ այլն, այսինքն առաջին հանրապետությունն էլ պիտի նայենք ինչ, որտեղ այնտեղ էին մեր տաղանդները, այն ոսկե մտավորականությունը, որ առաջին հանրապետության ժամանակ պետություն էր ստեղծում։ Ուրեմն այս բոլորը պիտի արվի։ Դրա համար ինչ է լինելու, չորրորդ հանրապետությունը լրջագույնս պետք է նախապատրաստել եւ ստեղծել, ողբերգության չվերածել, բայց նաև այսպիսի մի բան կա, ասեմ ձեզ, այս տրանզիտ երկրներում դեմոկրատ Թուրքիայի անցումը դեմոկրատ ղեկավարով բավականին դժվար գործ է, որպես կանոն դեմոկրատիան անցումը կազմակերպում են ավտոկրատ անձինք, ուրեմն վարչապետին նաև պետք է պահանջել, որ մի քիչ ձգի։ Իհարկե ինքը կխուսափի, ես գիտեմ, որտեղ ինքը ուզում է, որ ընթացակարգեր աշխատեն, բայց կյանքը պահանջում է։ Վարչապետը կարծես թե ձգեց այս անգամ Ալիևին, հա, Ալիևին Ալիևին ձգեց, հիմա կտեսնի, որ դրսում ձգեցիր, ուրեմն ներսում պետք է ավելի շուտ ձգես, որպեսզի դրսից ձգողականություն։ Իսկ այդ ձգելը ինչի հետ է կապված։ Մեկն ասում է զիջում է, մեկն ասում է չէ, մենք դեռ թույլ ենք։ Ով է ինչ զիջում։ Փաշինյանը պատրաստ է նորից Ալիևի։ Մենք ասեմ, այդ հարցը մի բան շարունակեմ, բայց ամեն դեպքում այդ հեռակա բանավեճը դեմոկրատական այսօրվա Գերմանիան, որ ստեղծել է Ադենաուերը, կենսագրությունն այ խիստ ավտոկրատ անձ է, անձ ավտոկրատ է։ Գեներալ դե Գոլը գեներալ է, ավտոկրատ է, բայց երկրներ դեմոկրատական են, օրենսդրությունները եւ այլն, եւ նրանց հաջողությունը տրանզիտի դրա մեջ է։ Հիմա երկրորդ ասեմ, այսպես ով ում է զիջել։ Ես կարող եմ ասել հետեւյալը. Արցախ եւ այլն, այս վերցնենք, եղել է։ Հիմա եթե մենք քարշ կանք, ամեն վերադառնանք, չենք կարող վերլուծել, վերլուծել Հայաստանը ում ինչ է զիջել։ Հայաստանի Հանրապետությունը, եթե մենք վերցնում ենք բոլշևիկների ստորագրած Կարսի դաշնագիրը եւ ուրեմն Վանի Մոսկվայի դաշնագիրն է, եթե ընդունենք, որ այդ գողապետության շրջանում ոչ մեկը, ոչ Քոչարյան Ռոբերտ, ոչ իմաստուն Լևոն Տեր-Պետրոսյան, ոչ էլ մյուսը որն էր Սերժ, որ ժամանակ չուներ զբաղվել շատ բաներով, սրանցից ոչ մեկը Մոսկվայի դաշնագրի դեմ մի ծպտուն հանած չունեն։ Հիմա վերադառնում ենք սրան։ Մոսկվայի դաշնագրով ուրեմն լղիմ չկա մեջը, լղիմ չկա գրած դաշնագրի։ Լղիմը սովետական ինքնավարություն հետո են արել եւ ուրեմն Մոսկվայի դաշնագրով Նախիջևանը որպես պրոտեկտորատ։ Այն որ ասում են մեր ավտոնոմիան, իրենց ավտոնոմիան չի, իրենց ուրեմն այդ պրոտեկտորատը, խնամակալությունը, սրանք Հայաստանից դուրս են, դուրս են 21 թվի պայմանագրով, որը Կարսում վերահաստատվեց, Թուրքիան եւ մնացածները, Ռուսաստանը որպես վերահսկող պապա Գանեցկին։ Ուրեմն այնտեղ կա Հայաստանի Հանրապետություն, որը 31 կամ 30 հազար քառակուսի կիլոմետր է, այսինքն այսօրվա ուղիղ այս հանրապետությունն է։ Այսինքն այս պարագայում ով է ում զիջել։ Մենք կասեցրել ենք ռուս-թուրքական արշավը մեր պետականության դեմ, կորուստներ բաներ ասեցի դրանք հիմա թե չեք կարող հասկանալ, այս մեկ։ Ուրեմն այդ պայմանագիրը հիմա Կարսի գոնե լավագույնս Հայաստանը պիտի օգտագործի այս պետությունը նորմալ պետություն դարձնելու համար։ Չարիքը նեղ վիճակում, որ մեր վիճակն է, վերածվում է բարիքի կամ փրկության եզրի։ Եթե մենք չենք հաշվի առնում սա, Թուրքիան աշխատում է Կարսի դաշնագրով, Մոսկվան աշխատում է Կարսի դաշնագրով, ասեմ նաև ռուսական ճամբարին հայկական, Մոսկվայից մինչև Լոս Անջելես, Վաշինգտոն, որտեղ որ ռուսականացած հայ կա։ Ուրեմն եւ Կարսի դաշնագրով Ռուսաստանը Արցախը վերադարձրեց, հանձնեց Ադրբեջանին։ Ինքը ոչ մի բան չի արել, քան կիրառել է Կարսի դաշնագիրը։ Մոսկվայի մասին է խոսքը։ Մենք ինքնորոշման իրավունքով փորձեցինք խախտել, տեսաք ինչ խայտառակություն եղավ։ Մեր էլիտան դաշնագրի բովանդակությունն անգամ չէր հասկանում ինչ է, թե ինչպես կառավարեց, իբր թե էլիտա ինչի հասավ այսպես։ Ուրեմն այդ պայմանագիրը գործող է, հիմա էլ գործում է։ Այդտեղ չկա։ Դրա համար հիմա նայում ենք, այստեղ խնդիրը այստեղ չի։ Տարածք եւ այլն, ուրեմն օքեյ է։ Միակ սահման չճանաչողը Ռուսաստանն է։ Իհարկե Ադրբեջանն ուրիշ է, պարզ է։ Ուրիշ չի, ինքն էլ այդ պայմանագրով, Կարսի դաշնագրով, այդ կամ Նախիջևանի, Նախիջևանի սահմանները նկարագրել է Ռուսաստանը, արևելյան մեր սահմանները չի նկարագրել, սև օրվա համար է պահել, այ որ սևը բերի մեր գլխին, ինչպես որ հիմա բերում է, ուղղակի ինքը չէր մտածում, որ Ալիև իրեն ցցի վրա պիտի նստի։ Պուտինի մասին են, որ տնկվեց Ալիևի դիմաց Բաքվում, այդ վիճակին դրեց։ Բայց իրենք, ես կարծում եմ, նորություն չկա, որտեղ թուրքերի հետ իրենք շատ գործ ունեն, ուղղակի այստեղ քրդական աշիրապետի բնավորությունը դրսևորեց։ Հիմա այս հարցը տարածքի իմաստով մենք այդ պայմանագրը ոչ չենք կորցրել։ Մնացած կարգավորման հարցը պիտի բանակցել եւ այլն, այդ սահմանները գծվի։ Հիմա դրանից այն կողմ, դրանից այն կողմ կա մի բան, որ այս հյուսիսի բարեկամը եւ ադրբեջանցին չի կարողանում մարսել այդ ոնց է Թրամփի ուրեմն այդ ուղին ինչպես անենք վերածենք Զանգեզուրի միջանցքի։ Հիմա մեր Facebook-ում գրում են դե միջանցք ինչքան վատ բառ է, որ դե միջանցք, միջանցք, ասեմ, պատասխանեմ ձեզ, որտեւ ռուսն ու թուրքը դրան այլ բովանդակություն են տարել, թե չէ դուք կարող եք ամեն ինչ արել, կարող եք անունը դրեք Պողոս, անունը կարող եք դնել Պուտին, այդ Թրամփի, հա, բայց այնտեղ իրենք ուրիշ բովանդակություն են հաղորդում, դրա համար մենք պետք է միջազգային։ Իսկ ինչով եք բացատրում Նիկոլ Փաշինյանի հակադարձումը ՄԱԿ-ի այդ ամբիոն, այսինքն, որովհետև տեսեք ինչ կա, հիմա մենք պետք է նայենք ինչն է։ Ադրբեջանին ընդհանրապես խաղաղության պայմանագիր այս օրերին, մինչև հիմա, որ մանավանդ մինչև Պուտինի հետ վատանա։ Աշխարհի բոլոր մեղադրանքները լցրեց մեր գլխին Ալիևը, էլ օկուպանտ, էլ թող բակոները լցնեին նրա գլխին։ Եւ լախում նստել էի, թող խրեին մինչև վերջ։ Հարցը ինչու չեն գնացել։ Հնարավորությունը ունեցել ենք, չենք արել։ Այո, վաբանկ թող գնային, իմանալով ինչ է, ոնց որ վաբանկ փախան։ Ինչպես երկիրը վաբանկ կողոպտեցին, բանակ թող ստեղծեին։ Ստեփանակերտում հայտնի է, չէ, գեներալների թաղամաս են սարքել։ Հիմա ուր է թաղամասը։ Թող գեներալների բանակ ստեղծեին։ Ինչու չեն ստեղծել։ Էս է հարցը։ Այդ 30 տարում հնարավոր չէր ավելի լավ բանակ ունենալ։ Այդ ով ասեց, եթե այդ գեներալիտետը նաև լավ կռվեր, այս աղետալի պարտությունը կգրեինք, որ այդ Աբշերոնը եզը մեր գլխին ինչ ասես թափեր։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, ժողովուրդները տուժում են ումից, երբ որ քաղաքական, ռազմական ղեկավարությունը տգետ է լինում, մաֆիոզ է լինում, ինչպես եղան, եղան, չէ՞։ Թե չէ որտեղ են հարստացել, ինչպես են հարստացել, մեկը բացատրի օրենքը ո՞րս է, ինչ օրենք, ինչ է նշանակում պետության գերակա շահ, եթե պետության գերակա շահ է, պետական սեփականությունը պետք է պաշտպանվի, այդ դրա տակ պետական սեփականությունն են կերել, ժողովրդին են կերել, վերեն էլ ծաղր է, զավեշտի համար գրել են պետության գերակա շահ, պետական։ Ուրեմն այսպես, հիմա այստեղ նայենք, ինչն է Ալիևին խաղաղություն պետք չի, ինչքան եմ ասել, ինչին է պետք։ Զանգեզուրի միջանցքն է պետք Ահա, իրան, հիմա ինչպես չէ, ասում դե է։ պետք չի։ Ասեմ ձեզ, ինքը Զանգեզուրի միջանցք ունի այդպես կոչված։ Նախիջևան, պարսկական սահմանով Նախիջևան գնում գալիս է։ Ինչ է պետք։ Հայաստանի պետության քայքայում է պետք։ Այս ռուսական շուկան կառավարել է պետք։ Դուք չեք նկատել, որ Բաքվից այս ռուսական սեգմենտ Մոսկվա մեկ էլ Զախարովը մի սիմֆոնիա է Հայաստանի պետության եւ կոնկրետ վարչապետի դեմ, կոնկրետ, ոչ թե իմ ձեր եւ այլն։ Ուրեմն այս բոլորը պարզ է։ Հիմա Ադրբեջանին, բա Ադրբեջանը ոնց է, եթե իրեն պետք չի, եկել է բանակցություններ այդտեղ, երկու Հայաստանի պետականությունը, մենք ներքին կյանքը դժվարությամբ կայունացրինք, ես ենթադրում եմ բանակի վերաշինություն որոշակի հաջողություն ունի, այս իրադրության մեջ ագրեսիա կատարելու պայմաններում Ադրբեջան չի կարող հաղթել։ Կարող է հաջողություններ ունենալ։ Բայց ուզում է։ Ուզում է, բայց Շատ է այստեղ ուզում։ ուրիշ բան է կատարվել, քանի որ Ալիևը Պուտինին գցել է, ինքը չի իմանա, որ եթե ինքը խառնակ գործերի մեջ մտնի, ոչ թե արի, ռուսական բանակը Դաղստանով Բաքու չի մտնելու։ Ինքը դա չգիտի այլևս։ Եվ միջազգային հանրությունն էլ, ինչպես որ ընդունում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այդ Ալմատին, այնպես էլ իրենցն են ընդունում։ Մնացածը հասկանալի չի։ Սա մի կոմպլեքս է։ Եղավ, այսինքն ինքը ձեռ ու ոտք կապվել է, այսպես, եւ Հայաստանում ժողովրդի կայուն իշխանության կողքին մնալու, եւ ես կոչ եմ անելու մեր ժողովրդին, այո, շատ դժվարություններ կան, բայց մենք պիտի պահենք, որպեսզի լուսավոր ափ դուրս գանք, ինչպես որ դուրս ենք գալիս, մանավանդ ճանապարհաշինությունը բերում է դրան։ Զարմանալի չէ, Չաբարի նավահանգստից երկու կոնտեյներ եկավ Հնդկական օվկիանոս, Հայաստանի ապրանք, ինչի մասին ասում էինք։ Չէ, ուզում եմ ասել, տեսեք, այդ գործ գնում կա, երրորդ մասը, մենք կարողացանք պարտությունից հետո ռուսներից հեռանալ, մանավանդ իրենք ոչ թե հեռանում էին, այլ Չեխովի տարբերակն էին կիրառում մեր հանդեպ, ուրեմն եւ ինչ հայտնվեց Հնդկաստանը, որը ոչ մի պրոբլեմ չառաջացրեց զենքի մատակարարման իմաստով, որ քանակ այլ հարց է, դա մեր գործը չի։ Ֆրանսիան պինդ կանգնեց Հայաստանի թիկունք եւ իշխանությանը, եւ ինձ համար, ես ինչքան գիտեմ, չափազանց հաճելի է, որ նախագահ Մակրոնը մեր վարչապետին հարգում է, հարգում է անձնականը, դա շատ կարևոր է պետական քաղաքականության մեջ։ Այն պայմաններում, որ զառամյալների ցույցերն ու բաները Փարիզում արդյունք չեն տալիս մեր պետության, մեր իշխանության դեմ, այս վիճակի մեջ, եւ գնաց դրան ավելացնենք ամերիկյան քաղաքականության ավելացումը, չէ, որ մենք այս տարի ստացանք 14-ին հունվարի գործընկերության կարգավիճակ էլ, Եվրոմիություն, դիտորդական առաքելություն, այս բոլորը չեմ ասում, նույնիսկ Գերմանիայի բարյացակամությունը, որ երբեք հայկական հարցում գրեթե չի եղել։ Այս բոլորը պատնեշ առաջացրեցին այդ բանի համար եւ այսօր նա ուզի չուզի պիտի ստորագրի, դե կարող է Մակրոնին չլսել, Պուտինին գցել, բայց Թրամփին գցելը ուրիշ բան կնշանակի։ Մակրոնի հարց, բանի հարցով էլ ասեմ, այն որ ես բանն ռուսական ճամբարին չեմ ասում, սրանց բանն է, անընդհատ մի լավ բան լինելուց սարսափում է, անասնական վախի մեջ են ընկնում ցնցումների, ուրեմն պետք չի ցնցվել։ Եթե ուրեմն Թրամփը մեկ-մեկ Հայաստանը անվանում է Ալբանիա եւ այլն, Արմենիա։ Կամ Նիկոլ Փաշինյանին ինչ է ասում, համակրելի ինչ որ հա, ինչ որ է։ Դե դա այսպես Զելենսկուն տեսեք ինչ որ է դրին, դա շատ մենք մեզ շատ լավ է ընդունել, որ սա քրիստոնյա Հայաստանի ղեկավարն է, ասում են մոտավորապես այդ բան ասել, ուրեմն այնտեղ կարծում եմ ես ունենք լավագույն Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերը հասկացող եւ Հայաստանն է եւ հայկական հարցը անգիր իմացող Մարկ Ռուբիո պետքարտուղարը, այստեղ է գլխավորը։ Ես նույնիսկ չեմ կասկածում, որ փոխպրեզիդենտը եւս լավ գիտի։ Եվ մենք ադմինիստրացիայում ամերիկյան մենք գիտենք, որ լավ հայկական հարց իմացողներ կան։ Այնպես որ շատ չուրախանաք, որ ուրեմն Թրամփը էս ասեց, չասեց։ Այ կերազեիք, որ Թրամփը ձեզ մի անգամ գնայի կոշիկը մի հատ սրբեիք, այ իսկապես կերազեիք, բայց իհարկե ձեզ չի հաջողվում, որովհետև Թրամփը գիտի, որ ձեր ռուսական ձեր կողմնորոշման լինելով ձեր գրպաններում ամերիկյան դոլար է։ Ես առաջարկում եմ դոլարից հրաժարվել, ռուսական ճամբարին օգտագործել ռուսական ռուբլի։ Եվ պարոն Շիրինյան, մեր հաղորդումը մոտենում է ավարտին, շատ քիչ ժամանակ ունենք։ Դժվարությամբ շարժվում ենք առաջ, բայց այս բոլորի մեջ մի բան պետք է ասեմ։ Ես չեմ ուզում այն ասեմ պետական բյուջե եւ այլն, որովհետեւ դրանք նախ դրանք քննարկելու հարցեր չեն, երկրորդը խորք է իմանաս եւ այլն, դա չի կարևորը, ինչքան են կրճատել, կարող է ռացիոնալ են դարձրել, ասենք օրինակ մի խլամ հրթիռ արժեր 100,000 դոլար, որ այն մի նախարար գրպանը տնի, կարող է այդ հրթիռը հանել են միջից։ Դրանք ուրիշ հարցեր են։ Բանակը շատ արագ պիտի արդիականացվի բաներով, հատուկ ջոկատայինների եւ կամանդոսների տեսքով։ Հայաստանը փոքր է եւ շարժում։ Ինչ անելու համար մենք պաշտպանվելու թե հարձակվելու։ Մենք ուրեմն լավագույն հարձակման միջոցը պաշտպանության հարձակումն է։ Նախ այսինքն դուք կողմնակից եք հարձակմանը։ Ես միշտ եմ կողմնակից եղել, հիշեք, որ ես էի չէ տարիներ շարունակ պնդում, որ քուր Արաքսը եթե չստեղծեք, ոչինչ չի լինելու, դժբախտաբար այդպես եղավ։ Ես ասում եմ, չէ, կարող եք, չեք կարող, Եվլախը պիտի խփեք եւ համաձայնության գաք։ Նույնիսկ ասել եմ այսպես, այսօր որ ակտիվորեն Նորատեր Գրիգորյան գեներալը էլի գլուխ է բարձրացել եւ ու մեղադրում է այս մեր վիճակի համար Արցախի, ուրեմն Թուրքիային, Ադրբեջանին եւ բանը, բա Ռուսաստանն է։ Եթե դա ես անում, հերթական կեղծիքն ես անում։ Ես իրեն Սևրում մի օր դեմ դիմաց հասցրել եմ։ Ինչու Եվլախը չխփեցիք 90 թվին։ Այն որ ասում է ես է ես, ես էլ ասել եմ, պարոն գեներալ, ինչու Եվլախը չխփեցիք, ում խաթեր։ Հիմա, եթե չես արել, ուրեմն, բան, եւ պետք չի, ուրեմն, եթե որևէ մեկը մեր արցախյան խնդրի այս ողբերգության մեջ, մեր ողբերգությունն է դա, մեջ խոսի առանց ռուսական գլխավոր դերակատարության, ուրեմն Դուգինին խաբար կտամ եւ ձեր ակաժները կկտրի։ Նա ասում է՝ մենք արեցինք, Շոյգուն ասում է՝ ես եմ արել, այս ապուշներն ասում են՝ մենք իրենք են արել։ Չէ, Ռուսաստան անուն չէ տալիս։ Ադրբեջանը, Թուրքիան եւ այլն։ Ընդ որում ասեմ, որ թուրքերին էլ Ռուսաստանն է հրավիրել մտնելու այդտեղ։ Եվ վերջին հարցս, իմպիչմենտի շարժման մասին եմ ուզում խոսել։ Ամեն դեպքում Էդգար Ղազարյանը, արթուն ենք շարժման անդամ, ասում է, որ այդ իմպիչմենտի քննարկումները պետք է տեղափոխել քաղաքացիական պայմանագրի դաշտ, եւ որպեսզի Էդգար Ղազարյան ասում է իմպիչմենտի այս։ Ես ասեմ, որ այսօր կոնկրետ հոկտեմբերի 1-ն է, չէ՞։ Ընտրությունները նշանակված են հունիսին, չէ՞։ Մի քանի ամիս բան է։ Ուրեմն ես այս առաջարկում եմ պատրաստվեք ընտրությունների, խեղճ կատակություններով զբաղվեք, էս պատրաստվեք եւ մրցույթի լավ իմաստով, որպեսզի ռուսական ճամբարը ջախջախվի։ Շնորհակալություն եմ հայտնում, պարոն Շիրինյան։ Մեկ շաբաթ հետո նորից ունեցանք նոր թեմաներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ եւ կարծում եմ խաղաղ կլինի մեր սահմանների եւ այս քննարկումների Թրամփի հետ պետք է հարց լուծեն։ Ալիևը հիմա պետք է Թրամփի հետ հարց լուծի։ Եվ մեր դիվանագիտությունը այնպես կողքի կանգնեց, որ երկուս իրար դեմ են կանգնել, չեմ ուզում ասեմ։ Ալիևը իզգոյ է։ Շնորհակալություն եմ հայտնում, պարոն Շիրինյան, այսօրվա հաղորդման համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։